Ահա մի քանի թեմաների հետ կապված ձեր խոսքը լսենք եւ այսպես, երեկ տեսանք ինչպես խայտառակվեցին ըստ էության այս իշխանության ներկայացուցիչները Փաշինյանի գլխավորությամբ Հովհաննավանքում։ Խնդրեմ այս մասով ձեր խոսքը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ եւ առաջ, այո, ամենակարևոր իրադարձությունը, որի մասին, ամենամեծ պղծությունը, որի մասին պետք է խոսել, դա Հովհաննավանքում տեղի ունեցողն է։ Եվ այդ Տեր Արամը, ով բազմիցս համացանցում են համեմատել եւ ասել, համ ես նմանեցնում եմ շատ իրեն այն կերպարին ֆիլմի մեջի, որում մարմնավորվում է Հուդան, ինքը շատ նման է այդ կերպարին, նույնիսկ այդ Տեր Արամ կոչվածի Ստեփանա, չէ՞, դրա անունը։ Այդ անձնավորության վրա չի սազում նրան նույնիսկ այդ եկեղեցական հագուստը, որով որ ինքը կեղծ պատարագ էր անցկացնում, պղծելով եկեղեցական օրենքները, պղծելով բոլոր այն կարմիր գծերը, որոնք հնարավոր է անցնել։ Ուրեմն նախ եւ առաջ Տեր այդ Արամի պատարագ անցկացնողների թվում էր մի այլ կարգալույծ եղած փիլոնազրկված հոգեվորական, ով Facebook-ում այնպիսի հայտարարություններ անում, այնպիսի ստատուսներ ա գրում, որի մեջ բացառապես հայհոյանքներ են։ Հայհոյանքներ, որոնք ես հիմա նույնիսկ կամաչեմ արտաբերեմ այս եթերի ժամանակ, հայհոյանքներ, որոնք հարիր չեն հոգեվորականին, եւ ինչքանն էլ որ պետք է ասեմ հետաքրքիր է, չնայած հետաքրքիր ու զարմանալի բան չկա, ամբողջ իշխանական, փաշինյանական, չգիտեմ, նրա աջակիցները, նրա կառավարության անդամները, նրա մանկլավիկներն էին մասնակցում այդ կեղծ պատարագին, fake պատարագին։ Դրանց շփումը լրագրողների հետ, այն հոգեվորականի հետ, ով իրականում պետք է պատարագը անցկացներ, ում չթողեցին գնար առաջ։ Այդ մարդիկ կապ չունեն քրիստոնեության հետ, կապ չունեն եկեղեցու հետ։ Նրան ասում են, դու գիտես պատարագի ինչ ա, ոնց որ Զոհրաբյան Արան, Զոհրաբյան Արան էր ոնց որ հոգեվորականի հետ փորձում անցնել դեպի Հովհաննավանքի կողմ, եկեղեցու կողմ։ Այդ քաղաքացուն, այդ Հովհաննավանքի բնակչին, ով ասում է, որ ժողովրդի համար հենա պատարագ է անում, էլի առանց հասկանալու, որ դա կարգալույծ փիլոնազրկված հոգեվորական է Տեր Արամը եւ եկեղեցական օրենքներին դեմ է, որ ինքը անի անցկացնի պատարագ, անցկացնի թաղման արարողություն, անցկացնի հարսանիք, կնունք, որովհետեւ նախ ինքը չի կարողանալու փաստաթուղթ տալ, որին ի պատասխան միշտ ասում է՝ ինձ այդ հարցը մի տվեք, էլի, այսինքն ոնց չտանայ Հուդա, դու մարդ ես ամուսնացնում ու դրա փաստաթուղթը վկայականը չես կարա տաս, այսինքն դա կեղծ է, դու կնունք ես անում, որի վկայականը չես կարա տաս, դու այսինքն ինչ ա նշանակում, դրանից իմ հետ մի խոսացեք։ Այն մարդիկ էլ ովքեր գնում են այդտեղ, հավատացյալ չեն, թքած են ունեցել միշտ հավատքի ու եկեղեցու վրա, այդ մարդկանց խոսելաձևից, այդ մարդկանց մոտեցումներից հասկանում ես, որ նույնիսկ տարական մանկական Աստվածաշունչ չեն կարդացել իրանք, որովհետև իրանց ասում են պատարագը գիտեք ինչն է, ասում է՝ հա, Աստծո խոսքը մեզ հասցնելն է։ Ասում է դե թող Տեր-Տերը հիմի Աստծո խոսքը մեզ հասցնի, ինձ Տեր Արամը պատարագ անի։ Հասկանում եք, սա խայտառակությունն է, սա 21-րդ դարի հայ ժողովրդի, հայ ազգի, հայ եկեղեցու խայտառակությունն է։ Նաև այս ամենի համար մեղավոր է եկեղեցին, այս ամենի համար մեղավոր են բոլոր այն մարդիկ, ովքեր պետք է հիմա Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարեն, բայց ձեռքները ծալած նստած են։ Եվ եկեղեցին էլ կոշտ չի արձագանքում, եկեղեցու հետևորդներն էլ, եւ ես էլ եմ դրա մեջ մտնում, եկեղեցու, հայ առաքելական քրիստոնեական սուրբ եկեղեցու հետևորդ եմ, եւ մենք բոլորս ձեռքներս ծալած նստած ենք։ Ոչինչ չենք անում հակադարձելու եկեղեցու դեմ արշավին, մեր հայրենիքի վաճառքը կանխելուն, այս պղծություններին ու այս ամենին։ Ունենք բազմաթիվ քաղբանտարկյալներ, որոնք ապօրինաբար են ձերբակալված։ Առաջի մի քանի օր առաջ ձերբակալեցին Վարդան Ղուկասյանին, Դավիթ Համբարձումյանին 6 ու 3 տարի, չէ, 6 տարի 3 ամիս կալանք են արդեն որոշում են կայացրել, այսինքն բոլոր այն մի քաղաքապետին Վոլոդիային, ում շատ սիրում, հարգում էինք, սպանեցին նիկոլականները, այսինքն այն մարդիկ, ովքեր կարային ինչ-որ բան փոխեին, Սամվել Կարապետյանը, Սրբազանները, Վարդան Ղուկասյանը, Դավիթ Համբարձումյանը, բոլոր Նիկոլին հաղթած քաղաքապետերը եւ առաջնորդները ձերբակալված են, մեկը սպանված է, իսկ չգիտեմ, մնացածը արդեն եկեղեցին որպես ինքնին Նիկոլի դեմ պայքարող կառույց, զրպարտություններ են եկեղեցու դեմ անում, կեղծ տեսանյութեր են սրբազանների մասին հանում, մեկը Արշակ Սրբազանի մասին տեսանյութը, որը պարզից պարզ երևում է, որ արհեստական բանականությունով սարքած է եւ ինչ որ մի տեսանյութի ինչ որ գործողություններ է ավելացրած։ Ես անձամբ Արշակ Սրբազանին ճանաչում եմ եւ նրանից դրան 1% մոտ պահվածք չեմ համարում, որովհետեւ ինքը մեր եկեղեցու, հայ առաքելական քրիստոնեական սուրբ եկեղեցու ամենաբարձր դիրքերում կանգնած հոգևորականը, սրբազանը, միշտ իր պահվածքով ուսուցանել է մեզ, թե ինչպես պետքա, ինչպիսին պետքա լինի եկեղեցին, թե եկեղեցական օրենքները եւ կանոնները, թե հայրենասիրությունը, եւ այս սրբապղծությունների վերջը պետքա Նիկոլին հարված տալով, քաղաքական օրենքի սահմաններում հարված տալով վերջ դնել, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը չունի կարմիր գծեր։ Վաղը մյուս օրը վեհափառի մասին ինչ որ տեսանյութ կեղծ կհրապարակեն, մնացած այլ հոգևորականների մասին կհրապարակեն, մեր մասին կհրապարակեն, մնացածի մասին կհրապարակեն, ու այսինքն ինչ Նիկոլ Փաշինյանը պետքա զրպարտի բոլորին, եկեղեցուց սկսած կալանավորի, սպանի, վերջում էլ ասի, որ 1 տարի 8 ամիս երկրում մեր սահմաններին սպանություններ չեն լինում։ Կներեք, էլի եկեղեցու թեմայով, բայց երեկ դա ցուցիչ էր, չէ՞, որ այնտեղ մարդ համարյա չկար, այն իրա պատկերացրած այդքան վարչական։ Նայեք, ովքեր էին այդտեղ մարդիկ։ Հերթով ասենք, ինչ որ կիներ, ով դպրոցի տնօրեն էր Նիկոլի նշանակած։ Իրենց ՔՊԱ-ական ավագանու անդամ։ ՔՊԱ-ական ավագանու անդամ էր, Արծրուն Հովհաննիսյանն էր, ով լրագրողների, ես զարմանում եմ, տենց մարդը ոնց կարա ապրի, որտեվ ինքը Նիկոլ Փաշինյանից ավելի վատ մարդ է իմ համար, որովհետև Նիկոլ Փաշինյանի ձեռքում գործիք է դառել, որպեսզի պատերազմի ժամանակ խաղա զինվորների, հարազատների եւ ծնողների եւ մեր բոլորիս հույզերի հետ։ Այ Արծրուն Հովհաննիսյանից բացի այնտեղ ինչ որ մի հատ գոմիկ էլ կար, ով արցախցիներին եւ արցախահայերին, Արցախը ատում էր եւ տիկտոկյան տեսանյութերում միշտ դրա մասին խոսել է, հետո բերանը ջարդեցին, սկսեց չխոսել, բայց այդ էլ այդ նիկոլականն էլ էր երեկ այնտեղ։ Այնտեղ էին բազմաթիվ կառավարության անդամներ, այնտեղ էին ոստիկաններ, ովքեր նույնպես անաստված են, չէին թողում, որպեսզի եկեղեցու հովիվը, եկեղեցու հոգևորականը գնա պատարագ անցկացնի, եւ ապահովում էին կարգալույծ եղած անձնավորության անբնականոն պատարագի, կեղծ պատարագի անցկացման ընթացքը։ Այսինքն մեր երկրում Նիկոլ Փաշինյանն է որոշում, որն է օրենքը, որն է օրենքի մեջ, որն է օրենքի, իսկ մեր երկրում օրենքով մարդ են սպանում նիկոլականները ու չեն պատժվում։ Մեր երկրում Նիկոլը կանգնում ասում է, որ 1 տարի 8 ամիս մեր սահմանները խաղաղ են եւ մենք զոհ չունենք, բայց ոնց է մեր երկիրը խաղաղ, ոնց մենք զոհ չունենք, որ մեր երկրում օրը 5-6 սպանություն ալնում, մարդ են վառում, մարդ են դանակահարում, եկեղեցու մեջ մարդ են մորթում, Արամուս գյուղում տանում են կինու մարդ են մորթում, կրակում վրեքը գնում, ուրիշ կինու մարդ են մորթում, են երկու աղբերները ընդ են կախվում, համայնքապետին ընդ են կրակում, պատասխան չեն տալիս, չի բացահայտվում գործը։ Ու այս մարդիկ էլ խոսում են հոկտեմբերի 27-ից, խոսում են մարտի 1-ից, կստացի, որ այսօր հոկտեմբերի 27-ն է։ Նիկոլ Փաշինյանը վերջ ինչ պարզեց Կարեն Դեմիրճյանի, Վազգեն Սարգսյանի եւ մնացած այդ անմեղ զոհերի սպանության մեղավորը ովքեր են, եթե իրանք միշտ մեղադրում են Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, նախկիններին, հիմա էլ իրանք իշխանության են։ Բախի չեն բացահայտում, պատասխանատվության ենթարկեն մեղավորներին։ Գիտեք ինչի, որովհետև հենց այն աշխարհաքաղաքական կենտրոններն են կազմակերպել Վազգեն Սարգսյանի, Կարեն Դեմիրճյանի սպանությունը, ովքեր հիմա Նիկոլ Փաշինյանին մեջք են տալիս, թև են տալիս ու this guy, that guy են ասում ու խայտառակ են իրան անում ու իրանից վերցնելու են ամենը, ինչ իրանց պետք է։ Եւ Եթե Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը այդ սպանությունների հետ կապ ունենային, ինչը ցնդաբանություն է, որովհետև Վազգեն Սարգսյանը եղել է նրանց ընկերը։ Հիմա Նիկոլը կբացահայտեր, բարձր կգոռար, կբանտարկեր մարդկանց, կասեր՝ «Այ էսա գործը բացահայտվել է, դուք եք սպանել»։ Չի կարա անի, որովհետև այդ ամենը եղել է նենց, ոնց որ եղել է, այսօր որ Սասուն Միքայելյան ասում էր, որ Վազգենը ողջ լիներ, Արցախը այս վիճակին չէր լինի։ Այո, Վազգենի ընկերները, ովքեր ողջ էին, պահում էին Արցախը, եկաք այդ մարդկանց մերժեցիք, եկաք Արցախը հանձնեցիք, հիմա էլ հոխորտում եք եռաբլուրներում ու մնացած տեղերում, որ Վազգենը ողջ լիներ, Արցախը այսօրին չէր լինի, որ Վազգենը ողջ լիներ, մի հատ մեծ այսենց գնդով կթքեր այդ խոսքերը ասողի ճակատին ու ինքը չէր կարողանա թուքը կուլ տար ու սիրտը կկանգներ։ Այ Վազգենը որ ողջ չի, դրա համար էլ դուք կարող եք մեկ կանգնեք հրապարակներից Նիկոլ Փաշինյանին աջակցելու համար, ասել ես հեղափոխությունը Արցախի ազատագրական պայքարից ավելի կարևոր էր, հետո պատերազմի վաղ լինելով կռված տղա գնալ ինքդ քեզ ոտից կրակել, հետ գալ որ չսատկես, հիմա էլ Վազգենի անունները տալ։ Այո, իհարկե, որ Վազգենը ու մնացած այն մարդիկ ողջ լինեին, նախկին իշխանությունները լինեին իշխանության, դուք չէիք կարա սենց թփրտայիք, չէիք կարա մի տարի Արցախը համարեիք թուրքինը, որտեվ ձեզ տենց է պետք։ Մյուս տարի գայիք ասեիք, որ Վազգենը ողջ լիներ, Արցախը այսօրին չէր լինի։ Սա աբսուրդ է, սա պարզապես, չգիտեմ, խեղկատակություն է եւ խայտառակություն է այս ամենը, ինչ մեր երկրում տեղի է ունենում, սա հավատացյալ ժողովրդի, սա իրական հայ ժողովրդի հայրենասեր մարդու դեմ տարվող հոգևոր պայքար է, որ մարդը քնից վեր կենա, տենա որ եկեղեցում կարգալուծ եղած տերտերը պատարագ անում, եկեղեցի գնալը չգա, կեղծ տեսանյութեր եք հրապարակում, որ քրիստոնյա հավատացյալ մարդը ասի մեր սրբազանները այս սենց են, ուրեմն Նիկոլը ճիշտ է։ Ամեն օր սպանություն ա լինում, դուք կանգնում ասում եք մի տարի 8 ամիս ա մեր երկիրը խաղաղ ա, բա որ մեր երկիրը խաղաղ ա, բա ուր են Ջերմուկի գրաված տարածքները օկուպացված, հա, այդ տղա Նիկոլ, ասում է իր Արցախը տանք թուրքերին, մեր տարածքների օկուպացված հարցերը լուծենք, բախի չես լուծե, բա Սև լիճը ուր ա, որ հիմա թուրքերի մոտ ա, խի մեր մոտ չի, բա ուր են այն բոլոր տարածքները, որ պատերազմից հետո ախպերներդ գալիս էին գրավելով, դու է ասում էիր, որ զինվորը թուրքի վրա կրակի 25 տարի պիտի նստի, զինվորներն են ինձ դրա մասին ասել, որ 7-8 հոգով գալիս էին 40-50 գյումրեցի զինվոր էին գերի վերցնում, բա հիմա ուր են այդ հողերը, բա որ Սուրեն Պապիկյանը ասում է մենք այնց զենքեր ենք նորաոճ նանոտեխնոլոգիաներին համապատասխան 25 թվականի այնց զենքեր ենք առնում, որ բացառապես մեր անվտանգությունը կարա ապահովի։ Բախի չեք ապահովում մեր տարածքների ինքնիշխանությունը, բախի չեք ապահովում այն քառակուսի կիլոմետրերը, որ սահմանադրությունով Արցախը չհաշված պատկանում է Հայաստանի Հանրապետության ու հայ ժողովրդին։ Բախի չեք անում արա էդի, թե ձեր մոտ մենակ խոսալով է։ Պետք է ժողովուրդը հասկանա, որ եկեղեցին պղծում են, որ կրոնական, քրիստոնեական միասնություն չլինի Նիկոլի դեմ։ Պետք է հասկանա, որ այս սպանությունները մայրաքաղաքում եւ մայրաքաղաքից դուրս լինում է, որպեսզի վախի մթնոլորտ պահպանվի մեր երկրում, որ մարդիկ նույնիսկ խոսալուց վախենան խոսան, որ կարան մտածեն հաջորդը իրանք կարան լինեն, որովհետեւ օրը ցերեկով մարդկանց գնդակահարում են, դանակահարում են, մորթում են եկեղեցու մեջ։ Այս ամենը Նիկոլը կազմակերպում է նրա համար, այս սուտ խոսակցությունները, որ առաջիկայում ընտրությունները փորձի այն մարդկանց, ովքեր մի փոքր հələ իրեն հավատում են, որ այն մարդկանց, ովքեր կրթություն չունեն, ովքեր հեշտ են մանիպուլացվում, ովքեր ում ուղեղները հեշտ է լվանալ, նորից խաբի եւ գա իշխանության։ Իսկ մեր խնդիրը կայանում է նրանում, որ այս պղծությունների, այս ստախոսությունների, այս հայրենավաճառության դեմը առնենք, որովհետեւ իսկականից բանը բանից անցել է, բոլոր կարմիր գծերը այս իշխանությունները անցել են, եւ ես պետքա ամեն հաղորդման ժամանակ խնդրում եմ մեր ժողովրդին, անհատապես յուրաքանչյուրին, կլինեն կուսակցական, կլինեն անկուսակցական, հայ մարդուն, հայ մարդկանց խնդրում եմ, որ զգոն լինեն, որ ամեն մեկը իր փողոցում, իր բակում, իր հարևանների մոտ լուսաբանի Նիկոլ Փաշինյանի մանիպուլյացիաները, պղծությունները, Նիկոլ Փաշինյանի խաբեությունները, դավաճանությունները եւ հայրենավաճառությունը, որ առաջիկա ընտրությունների ժամանակ, որովհետեւ մինչեւ ընտրություններ չի էլ երևում, որ ինչ որ բան կարա լինի, որ առաջիկա ընտրությունների ժամանակ գոնե Նիկոլ Փաշինյանը չհաղթի, Բայց եթե մենք ընտրությունների վրա մեր հույսը դրեցինք, նաև պետք է փաստենք, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, Նիկոլ Փաշինյանը արտաքին հզոր աջակցություն ա ունենալու այն մարդկանց կողմից, ովքեր շահագրգռված են այդ միջանցքային խաղաղությամբ չակերտների մեջ, եւ Նիկոլ Փաշինյանը առաջիկա ընտրություններին վերընտրվելու է։ Դրա համար պետք է մինչեւ այդ ընտրությունները Նիկոլ Փաշինյանի հարցերը լուծել օրինական բողոքի, ժողովրդի արդարացի բողոքի դաշտում։ Միայն այդ կերպով կարելի է Նիկոլ Փաշինյանից ազատել մեր սուրբ եւ բազմադարյա քրիստոնյա հայրենիքը։ Շնորհակալ եմ։ Նաև ես կուզեմ անդրադառնալ այս, որ հոկտեմբերի 27-ն է այսօր, ըստ էության այն ինչ չհաջողվեց 2008-ին, այս հոկտեմբերի 27-ի պատվիրատուներին հաջողվեց հաջորդիվ ու այս եկան այս իշխանությունները եւ մենք այս աղետը այսօր ունենք, կորսված Արցախ, Զանգեզուրի միջանցքը հանձնված եւ սպասվող աղետները։ Այս մասով եւ Անահիտ Բախշյանն է բողոքել այս իշխանություններից, որ չեն բացահայտում հոկտեմբերի 27-ը։ Խնդրեմ այս մասով։ Ես Անահիտ Բախշյանի բողոքները ինձ չի հետաքրքրում, որովհետև ինքը այս իշխանությունների աջակից է, ինքը Նիկոլ Փաշինյանի սիրահար է, ինքը իր ամուսինն էլ է եղել այդ մահացողների մեջ եւ ինքը իր ամուսնու համար կարա ինչ-որ մի դրվագով բողոքի, որ չի բացահայտվել, զուտ անձնական շահ ունենալով, բայց Անահիտ Բախշյանը պարբերաբար միշտ աջակցել է Նիկոլ Փաշինյանին, այս իշխանություններին, միշտ գովել է, միշտ իրանց կողմն է եղել, հիմա ինչ խնդիր կա, բա թող պետքա չբացահայտվի, բա Նիկոլ Փաշինյանն է իշխանության, ոնց կարա դա բացահայտվի։ Ես անդրադարձա հոկտեմբերի 27-ին եւ ասեցի, որ այն մարդկանց, ովքեր պատվիրել են, որպեսզի սպանեին Վազգեն Սարգսյանին ու Կարեն Դեմիրճյանին, այդ մարդիկ հիմա Նիկոլ Փաշինյանի մեջքն են, ինչի մասին է խոսքը։ Ոնց կարա Նիկոլ Փաշինյանը բացահայտի այն սպանությունը, որը իր հովանավորներն են կազմակերպել։ Կամ էլի եմ ասում, եթե այդ սպանությունները կազմակերպած լինեին նախկինները, իրանց սիրած բառով ասեմ, այդ նախկինների բացահայտելը շատ հեշտ կլիներ եւ նրանց պատասխանատվության ենթարկելն էլ հեշտ կլիներ, եւ այնուամենայնիվ, եթե չկան բացահայտումներ եւ դրանից ոչ մեկ չի խոսում, ուրեմն նախկինները դրա հետ կապ չունեն, որովհետեւ լոգիկայով, եթե նախկինները կապ ունենային, Նիկոլ Փաշինյանն այնց վայնասուն կբարձրացներ մի րոպեվա մեջ, այնց բաներ կհրապարակեր, որ մենք բոլորս կիմանայինք, թե ով է պատվիրատուն, ինչի մասին է խոսքը։ Ես եմ շնորհակալ։